Din care uita la sunt eu, Tiura. Păci pe rog. Eta huizi ora gire. Eta huza diversion arachin jokati imnadirie peramanatar, Vova Vartanovi, herinakain hagortume, miain leratvakan radioi eterum. Բարև ձեզ, շարունակում ենք հետախույզի օրագիրը հաղորդումը, այսօր հյուր ունեմ իմ համար շատ դանկակին Մխիթարյան Ռոմիկը, Շինգավիթի շրջանի ջոկատի փոխհրամանատարը, կարճասած շատ բան ունի ձեզ պատմելու. Լաչինի պաշտպանությունը երբ կարգավորվեց, գեներալ լեյտենանտ Անդրեասյանի նշանակում որպես հրամանատար այդ տարածքի օպերատիվ ուղղության դերխաղաց, թե ուղղակի ինքը ստինքյան կամաց-կամաց ինքնակազմակերպում եղավ ջոկատների ու ստորաբաժանումների կողմից, չէ՞ որ արդեն դուք աջ ձավ թևերը նորմալ իրար հետ զայմաձեստվի անելով եկել, ասենք աշխատում էիք նաև հարևանը։ Չէ, երբ որ արդեն նորմալ կոորդինացիան գնում էր, Անդրեասյանի ժամանակ, այո, որտեղ մինչև այդ նույնիսկ հետախուզական տվյալները ճիշտ չէին, իդեպ երկար կյանք տա Աստված Դալի Բարտեյանին, մինչև հիմա էլ մի աշիկ կոնյակ ամ էս պարտք, որտեղ մի գյուղի տարբերությամբ քարտեզ էր տված, այ իմ կոլեգաների վրա քարչ է գնում։ Չէ, դա իր մեղավորությունը, չէ, դա երևի հետախուզությունը շատ խամ էր մեր։ Չէ, դե ինչի մասին է խոսքը, շատ հաճախ ասենք ոչ պրոֆեսիոնալ մարդիկ դրանով ստիպված, հենց Վազգեն Սարգսյանի մոտ, հենց դիրքերում մենք ապացուցեցինք, որ սա մազուտ լուն չի, սա բարդին ղանլին է, եւ այդ մի գյուղ տարբերությունով փարկասու որ կոլատակցիները չեկան այդ քարտեզով, պիտի գային, մենք գործողություն պիտի անենք, փարկասու որ այդ գործողությունը հետաձգեցին, թե չէ կոլատակցի գալու էին ու ընկնեին, կամ մեր կրակի տակ էին ընկնելու, կամ չգիտեմ ինչ, կամ Հանգովի կրակ թուրքի, ասենք, կողքից։ Ու միջչեմ իշկան մնացիք Լաչինում։ Մենք մնացինք մինչև օգոստոսի վերջ, հետ եկանք, այդ ժամանակ ես պարկեցի… Ձեզի փոխարինողով էր։ Արդեն թողեցինք լրիվ դեսանտնի պոլկները տեղ, լրիվ արդեն իրանք էին պահում դիրքերը, մեզանից հետո Արաբուի տղեկն էին եկել, որտեղ այնտեղ մի պահ այդ դիրքերի… Անվելի թե նորագյուղցիք։ Չէ, անվելի։ Ես չգիտեմ, որտեվ ես այդ ժամանակ ես ֆիզիո պարկեցի, և այդ ժամանակ խաբարն եկա, որ նահանջ է եղել, դիրքերը թողել են։ Եվ Ռոլանդը մեր ճակատի Գարիկի հետ միասին գնացին էլի, մասնակցեցին հետ գրավմանը դիրքերի։ Դա արդեն սեպտեմբեր ամիս։ Հա, դա արդեն սեպտեմբերը։ Եվ Լաչինից, ասեմ, Լաչինից ուրեմն հետ եկանք, մեքենայով եկանք, ասենք Դավթաշեն, Ռոլանդենց բակը, դռները բացեցինք, ուրիշն ենք մեքենայից, հարսս լացելով հելավ դեմներս, Արմանի նամակը տվեց, կարդացինք, որ պապճան կներես, ես չեմ կարա սենց տունը նստեմ, դուք ռազմիդաշտում եք, ես չեմ կարա տունը նստեմ, ես գնում եմ ռազմաճակատ։ Ու ինձ ևի դռները փակեցինք և գնացինք հետ Ղարաբաղ։ Լաչինում էլի Վազգենին ենք հանդիպե, Վազգենի միջոցով Արմանին գտել ենք Ասկերանում, գրանցվել էր Ասկերանի բատալյոնում, այն ժամանակ նոր 14 տարեկան էր, բայց գրանցվել էր որպես 18 տարեկան։ Հա, բայց ինքը այնտեղ խոշորամ արմին չէր։ Բոյով էր։ Բոյով էր, բայց խոշորամ արմին չէր։ Դե ոչ, ջան, իշքան 14 տարեկաններ կա։ Հա, 12-ս էլ կա։ Վիգենի տղեկը թողի։ Բայց Արմանին չթողեցին գտեղ, երևի թե էլ մեր բախտը բանալից, որտեղ մյուս օրը այդ գումարտակը գնացել էր հարցակման և մսաղացի մեջ էր ընկել ու շատ-շատ 14 տարեկաններ էին այդտեղ այդպես կոտրում։ Բայց Արմանին բերեցինք ու այդ օրվանից Արմանը մեր հետ է եղել միշտ։ Այսինքն տնից դառանք, հա, հետո մեծ աղբերս ապստամբեց մի օր, ասես չեղավ, հա, դուք գիտեք, թե ես սենց պիտունը նստեմ, դե ինքը կոորդինացնողներ, ինքը մեր ուղեղն էր, ինքը ձեր կազմակերպողներ, ինքը ամեն ինչն էր մեր, և կյանքում, և առավելևս այդ պատերազմի տարիներին, և ուզած չուզած արդեն ժանն է սկսեց մեր հետ գալ։ Ցավոք սրտի ամբողջ պատերազմը անցանք, ոչ մի բան չեղավ, պատերազմից հետո անցավ։ Լավ, մի հարց էլ ունեմ, ասենք, չգիտեմ հետո խոսակցությունը ոնց կետա, բայց այդ հարցը ինձ շատ է հուզում։ 94 թվական, երբ որ եղավ, ասենք, արդեն Օմարի դեպքերը, ես Ռոլանդին հանդիպեցի, ինքը ասեց Օմարը մեթում,
ես ինչ-ինչ պատճառով հրաժարվեցի, ես ուրիշ բանով այդ ժամանակ զբաղվում։ Դե ժանակետն էր։ Այդ երևի միակ դեպքն է եղել, որ ես չեմ եղել հետը, բայց մանրամասներին ծանոթ ես, որ Սովետ Աշենի, ասենք, զորամասի մասնակցությունը կարաս նկարագրես հիմա։ Մենք այդ ժամանակ արդեն փաստորեն այդ մասնակցում ենք այդ Սովետ Աշենի բրիգադի ձևավորմանը, արդեն Բաղմանյան Հայկազը հրամանատարներ, և ամբողջ ջոկատով մենք արդեն բրիգադի կազմի մեջ էինք, բայց որպես պայմանագրային այդ պահին դեռ։ Ու դու գումարտակի հրամանատար էիր արդեն։ Չէ, այդ ժամանակ չէ, դեռ ոչ, դրանից երկու ամիս հետո եմ ես ընդունել գումարտակը։ Հենց այդ պրոցեսներ գնում իմ գումարտակը ընդունելու, այդ էր պատճառը, Ռոլանդը պատճառը գտավ իմ չմասնակցելու ոմարին։ Պատճառներն են, որ բավականին շատ զոհեր էր տվել բրիգադը արդեն երեխեքի զինվորների։ Շատ ասելով ճշտում անեմ, որ թուրքերի հետ անհամեմատ քիչ, ուղղակի մեր ցանկացած քիչ, չէ, խոսքը գնում էր հենց կոնկրետ մեր բրիգադի հետախույզների մասին, մեր հետախույզները մի մասը ցրտարվել էին, դե շատ մեր համար երևի թե մեկից ավելը արդեն շատ է, մեկն էլ է շատ, եւ ջոկատը Ռոլանդը որպես արդեն բրիգադի ռամանատարի տեղակալ ջոկատի հետ միասին մասնակցեց այդ գործողությանը Օմարի երկրորդ ազատագրմանը Օմարի Լեռնանսկի, եւ ի պատիվ մեր ջոկատի, հենց առաջինը մեր ջոկատի տղաներն են, փետրվար կարծեմ, չէ, 94-ի փետրվար, առաջինը հենց մեր ջոկատն է հասել Օմարի Գագաթին, Արկադիկ Մանգասարյան, որ ռացիայով կապնվում, ասում է Յանապիտաչկե, ոչ մեկ չի հասկանում ինչ է ասում ինքը, բայց պարզվում է ինքը Օմարի Գագաթին արդեն, ինքը Պողոսյան Խաչիկը, ողորմածիկ, շատ-շատ տղեկան, որոնք հիմա արդեն չկան։ Լավ զինվոր են եղել, պատերազմից կենթանի դուրս են եկել, բայց հետո ասենք կյանքը իրանց այնքան էր տաշե, որ շուտ գնացին ցավոք։ Եվ հիմա իդեպ էս վերջերս տղեկը խաբար արեցին, որ դե Ռոլանդը ստեղ չի, իշու Խաչատուրովը այդ Օմարի մասնակիցների հավաքա ուզում անի, չնայած արդեն մի քանի տարի այդ հավաքա անում է, ու չգիտեմ ինչի։ Այո, դե մեր ենթաժոկատի դիլիջանի տղեկն են հա ասել ինձ, երևի արդեն 3-4 տարի ասում են, որ իրանք էլ են չէ մասնակցել բանկոմից, բայց այդ հավաքները եղել է, եւ ես չեմ կարա չասեմ, սա այդ հավաքները եղել է, ու չգիտես ինչու Ռոլանդը դեռ այդ ժամանակ առողջականը բավականին նորմալ էր, բայց չգիտես ինչու Քելեշյան Ռոլանդին մեկ-մեկ մոռանում է։ Դուք լսում եք հետախույզի օրագիրը։ Հետախոզա դիվերսիոն առաջին ջոկատի հիմնադիր եւ հրամանատար Նորա Վարդանովի հեղինակային հաղորդումը։ Երևի թե էլիպսով մենք սկսեցինք այդ ռոք խումբ էլիպսով։ Էլիպս ռոք խմբով, այո, ժամանակին 86 թվականին ստեղծվեց խումբը եւ 86-ի վերջերից մենք սկսեցինք մեր պայքարը։ Ես դեր ժամանակին Վազգենին ասել եմ, դարի տեսնենք մեզանից ով ավելի շուտ սկսե պայքարը, որտեվ ունենք երկեր, որտեվ բաց տեքստով սովետական միության դեմ ենք, ով ջան դու գիտես, Գարբաչով տվայու մաց։ Եվ այդ ամեն ինչի մասնակցելով, երբ որ հա, երբ որ սկսվեց շարժումը, դա բնական էր, որ մենք դիմասնակցենք այդ շարժմանը, եւ բնական էր, որ դրանից հետո էլ դիմասնակցենք պատերազմին։ Եվ էլիպսից էլ ոչ բոլորը իհարկե, բայց մեր Կլավիշնիկը եւ իմ սանիկն է իմանա իր բալիկներով, հա, Ռազիկ Վանյան, ինքն էլ ծնունդով Ղարաբաղցի մարտակերտցի, մատաղիստի, 93-ին մատաղիստի գործողություններն էր, Ռազիկը մեզ համուզեց, որ իրանց բաղչում գինի ու հողի կա, թաղած, հորած, եւ մի քանի օքի մեր տղեկից տոտիկն էլ հետները գնացին գտնելու, եւ ամբողջ բաղչեն փորեցին, իհարկե ոչի բանը չկար, պրոստը փորել էր պետք։ Այդ ոնց որ անեկդոտում, չէ՞։ Հա, դե պաստան այդ անեկդոտները տենց է, դրանից հետո տոտիկը որոշեց ձուկ բռնի, եւ այն Լենք Թեմուրի սարքած կամուրջ կա մի հատ, որը որ հիմա ճակած է։ Յանի Լենք Թեմուրի։ Հա, Յանի Լենք Թեմուրի, դե տենց են ասում։
Քոչվորը չպետի գար Հայաստան հասարկել։ Որը որ հիմա ճակած է, դարերով կանգնած կամուրջը, տոտիկի ձուկ բռնելու հետևանք։ Պրատիվա տանկը մինով, տակից մի հատ բարակ ավելի է դնում։ Եվ ամենաբանը, որ այդ մինը պայթացնելուց հետո 2 հատ 2 սանտիմանոց ձուկ էլ չերիք։ Այդ ընդ էկոլոգիան մենք չածրել ենք։ Լավ, երևի սկսենք եզրափակվել։ Դու բան ունես ասելու, ասենք, որ ուզենայր լսեին էլ, ասենք, ներսից են ինչ որ դու դեռ չես ասել կամ ասել ես շատ նեղ շրջանակներում, բայց կուզենայր մի քիչ ավելի շատ մարդ լսեին։ Ես շատ եմ ուզում, որ ինչքան էլ որ ժամանակ անցնի, շատ եմ ուզում, որ այս պատերազմի հերոսները չմոռացվեն։ Ցանկացած զինվոր մասնակցած, ցանկացած ազատամարտիկ մասնակցած այս պատերազմին ես համարում եմ ինչ որ չափով հերոս։ Բայց առաջերտին խոսում եմ իսկական հերոսների մասին, խոսում եմ, բաբշե չի կարելի մոռանալ այս պատերազմը, չի կարելի ցանկացած պայի, դա լինի իշխանավոր, թե դա լինի դպրոցական, անընդհատ իր ուղեղում թի ունենա մեր պատմությունը, իսկ այսօր ցավոք սրտի ես մի օր մի ռազմագիտության դասատուի դեմ էի տվել պատին, ասում եմ, այ տղա, քեզ դասարան են վստահել, որ դու զբաղվես ինքնել կապիտան, քեզ դասարան են տվել, որ դու դաստիարակես ես դասարանին, ռազմահայրենասիրական վերջվերջով գիտելիքներ տաս, դու նստել ես դասարանում ինչ-որ ինտրիգներով ես զբաղվում, նույնիսկ կինը իրան թույլ չի տա։ Այս ուզում եմ, որ առաջի հերթին դե մեր ընտանիքներում բնական է, մեր երեխեքը հլը չծոնված արդեն այդ ամեն ինչը, անգիր գիտեն և պատրաստ են ամեն ինչի, բայց ես կուզենայի, որ մենք ազգովի պատրաստ լինենք ամեն ինչի, իսկ եթե մենք մոռանանք այս անցածը, սա անցած էլ չի դեռ, սա ուղղակի ինչ-որ զինադադար, ինչ-որ չէ, զինադադարա, որը որ անպայման մի օր էլի այդ պայթյունը լինելու է, մենք պետք է պատրաստ լինենք դրանց, իսկ ամենա ճիշտ պատրաստ լինելը դա չմոռանալն է, դա հիշելն է, դա պատրաստվելն է դրան, հետևություններ անել, դա էս տղեկին գնահատելն է, և պետականորեն, և մարալնի իհարկե։ Ես շատ կուզենամ, որ իմ հրամանատարը քաջ առողջություն ունենա, հիմա հանրապետությունում չի բուժվում, իր ուժերով, իր հնարավորություններով քաջ առողջություն ունենա, վերադառնա հայրենիք, որտեղ ինքը դեռ պետք է այս հայրենիքին։ Եվ բոլոր տղեկը, Գել Գագոյից սկսած, ֆերավոր ֆրանսիաներում են, վերադառնան, տեր կանգնեն այս հայրենիքին։ Չգիտեմ մյուսների ոնց, բայց ասենք Քելեշան Ռոլանդը, մեկ վախի հրամանատարը, ինքը հաստատ փախստական չի, ինքը ուղղակի բուժվում է դուրս։ Առողջության խնդիրը, ինքը փախստական չի, ինքը հարկադրաբար հեռացած չի, ինքը ուղղակի բուժվում է, այդ կեղտոտ բառը էլի, հարկադրաբար հեռանում եմ, այդ որ Նժդեի Բերնի մեջ, ասենք ֆիլմի մեջ դրեցին, շատ վատ բան, ինձ ավելի շատ Սարյան եղբայրներից այն մի բանն է դուր գալի, որ ասում է, սաղդ կդառնաք փախստական, ես չեմ դառնա, պատվով մարդը չի կարա փախստական դառնա, եթե ինքը պատիվ հասկացողություն ունի, սիրում է իր երկիրը, սիրում է իր ընտանիքը, ու չի ուզում իր ընտանիքը հենց ծիածանագույն դրոշների տակ հոլանդիաներով ֆրֆրում։ Դա այսքանով երևի վերջ, շնորհակալ եմ։ Սպարապետի դրոշն էլ ամուր ձեռքերում պահենք միշտ։ Շնորհակալ եմ, որ եկար, լրատ։ Հեսեր եմ, շնորհակալ։ Ստեսցում։